հովտն է, որտեղից թափվում է անձրևի կաթիլները։ Կաթիլները։ Հիմա ես տեսնում եմ այս նյութը։ Տեսնենք, տեսնում եք, անձրևի կաթիլները երկնքից։ Կամաց, կամաց, հանգիստ։ Ձեռքերը, ձեռքերը։ Նայում եք։ Ես էլ կողմնորեն։ Արի, Մալենա ջան, մոտ արի։ Տեսնում եք, տեսնում եք։ Անձրևի ամպերից անձրևը թափվում է և ջրում է Արի, Դանիել, արի, Միքայել, արի։ Մեր ծառերը, ծաղիկները, խոտը, բնության երևույթ է, չէ՞, անձրևը, երեխաներ։ Սա ամպն է, իսկ թափվող կաթիլները անձրևի կաթիլներ են։ Երկնքից այսպես է թափվում անձրևը, ամպերից թափվում է ներքև։